Դերասան Ալեքսանդր Բաբասյանի նախկին կինը, սննդապան Լիլիթ Բասյանը ամուսնուց բաժանվելու ստևական ժամանակից խոսում էր նոր սիրելիի մասին։ Նա պատմում է, որ գտել է իր իրական սիրուն, որ իրեն լավ է զգում նրա կողքին։ Ավելին, Լիլիթը նշում էր, որ իրենք պատրաստվում են ամուսնանալ։ Սակայն միայն վերջերս հետևելով Լիլիթի Instagram-ին էջին պարզ է դառնում, որ Լիլիթը կրկին հիասթափվել է այս անգամ նոր սիրելիից։ Նա Instagram-ին էջում հաճախ է իր հետևորդների հետ շփվում հարց ու պատասխանի միջոցով։ Այս անգամ կրկին Լիլիթը փորձել է ակնարկել, որ իր կյանքում տղամարդ չկա։ Այն հարցին, արդյոք Լիլիթն ունի սիրած տղամարդ, վերջինս պատասխանել է որդու լուսանկարով։ Լիլիթին նաև հարց են տվել, թե երբ է առաջին անգամ հանդիպել իր առաջին սիրուն, և կրկին Լիլիթը նշել է այն օրը, երբ ծնվել է իր որդին։ Լիլիթի հերթական գրառումը ևս փաստում է, որ նա բաժանվել է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։